Սա մեր քաղաքն է։ Լորվա չքնախ արվեստարատ քաղաք Վանաձորը։ Այստեղ ստեղծագործել են շատ ու շատ երևելի այրեր, մշակույթի գործիչներ։ Նրանցից մեկն է անվանի դուդուկահար, հանրաճանաչ երաժիշտ, մշակույթի անխոնջ նվիրյալ Վլադիմիր Գրոյանը, ով իր աստվածաշնոր տաղանդից սերմանել է գրեթե իր ողջ գերդաստանին։ Ավակ որդին լուսահոգի Բորիկ Գրոյանը շնորհաշատ ակարդիոնահար էր, դուստրը Էլմիրա Գրոյանը քանունահար է և երկար տարիներ դասավանդում է Վանաձորի Միքայել Թավրիզյանի անվան արվեստի պետական քոլեջում ու նաև որովել երգի պարի համույթի գործիքային մասի ղեկավարն է։ Սեր դուստրը ջութակահար է և դարձյալ երկար տարիներ դասավանդել է քամանչա։ Ավակթորը Վլադիմիր Գրոյան կրտսերը շարունակում է ծիրանափողի վարպետ պապի աստվածաշնոր արվեստը։ Նա ավարտել է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի փողային գործիքների բաժինը, այսօր դարձել է Հանրապետության լավագույն դուդուկահարներից մեկը։ Ձեզ համար ելույթ է ունենում մի երաժիշտ, որի կատարումը հնչել է աշխարհի տարբեր պեմահարթակներում, 4 անգամ Միացյալ Նահանգներում, 4 անգամ Կանադայում, 5 անգամ Ֆրանսիայում, 2 անգամ Արգենտինայում, Ուրուգվայում, Բրազիլիայում, 3 անգամ Հունաստանում, Գերմանիայում, Բելգիայում, Իտալիայում, Իսպանիայում և այլ երկրներում։ Ծափարությունները հիմա հնչում են։ Մի դուդուկահար, ով 14 տարեկանում արդեն դարձել էր Հայաստանի դուդուկահարների մրցույթի մրցանակակիր, նա 10 տարեկանում արժանացել է Ամադեուս Մոցարտի միջազգային մրցույթի ոսկե մեդալին, ծափարություններ։ Նա հանդիսանում է Հայաստանի երիտասարդ կատարողների նոր անուններ ասոցիացիայի պատվավոր անդամավարտել է Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայի ժողովրդական վագարանների դուդուկի բաժինը և նույն կոնսերվատորիայի ասպիրանտուրան։ Դիմավորեք Վլադիմիր Կրտսեր, նվագակցում են Ռաֆայել Փաշինյանը և Վազգեն Փաշիկյանը։
Վլադիմիր Կրոյան ավակի մասին բազմիցս մեր հանդեսում հրապարակվել է պրոֆեսիոնալ ձևով ներկայացվել նրա արվեստը, և այդ առումով ես թերևս ավելին այս պահով չեմ կարող ասել, առավել ևս, որ ես այդ ասպարեզում սիրողական մակարդակով կարող եմ խոսք ասել. Բայց ես պատիվ եմ ունեցել տնորինել մի դպրոց, հանրակրթական դպրոց, որում ուսանել և սովորել է Վլադիմիր Կրոյան կրտսերը. Հիշում եմ այդ երանելի տարիները, և ես ցանկացած առիթով պարծենում էի, որ մեր կրթահամալիրի ավագ դպրոցում սովորում է այդ վարպետության, այդ մակարդակի երաժիշտ, որ Վլադիմիր Կրոյանի թոռը, կրտսեր Վլադիմիր Կրոյանը մեր կրթահամալիրի շրջանավարտն է, որ նրա բեմում ունեցած հաջողությունները մեզ պատիվ են բերում, ոչ միայն մեր կրթահամալիրին, պատիվ են բերում մեր քաղաքին ու մեր հանրապետությանը. Եվ գիտեք, ողջունելի է, երբ թոռը շարունակում է պապի գործը.
գորու արվեստագետներ ֆիլմաշարում այս անգամ էլ տեղն է գտնելու մեր անվանի վարպետի Վլադիմիր Կրոյանի մասին պատմվող անդրադարձ ֆիլմը, և շատ լավ կլինի, որ ձեր խոսքն էլ ընդգրկենք հենց ֆիլմում, ու սիրով լսանձեզ։ Ըստիս ցանկացած բնակավայր պետքի համարի ոչ միայն շենքերով, այլ նաև այդ բնակավայրին շուտ տվող, բոլորի տվող իր մարդկանցով, առավել եղազի, թե մի քիչ ավելի կրոնակ, ստեղծագործողներով, արվեստագետներով, որոնցից մեկն է նաև Վլադիմիր Կրոյանը, կամ ինչպես մենք բոլորս ենք անվանում, Կրոյանց Վլադը, մեծ վարպետը։ Վլադիմիր Կրոյանը անհատականություններից է, որ դեռևս անցած տարի իսկական պատաններից, քառասնականների կեսերից, իսկականներից արդեն ակտիվ գործունեություն ունեցել, ծավալել մեր քաղաքում, կանգնած լինելով ժողովրդական նվագարանների, ընդհանրապես ժողովրդական երաժշտական արվեստի ակտիվ, այսպես նա այդ ակտիվությունը կանգնած նադիր մարդկանցից մեկը, մարդ, որը այս քաղաքին երաժշտական արվեստին իր օրինակ շնորը վերեց, ոչ միայն իր գեղարվեստական կատարողական խմբերով, որոնց ղեկավարն է նա եղել երկար տարիներ, Շենք տրիկոտաժի ֆաբրիկայի ժողովրդական գործիքների անսամբլը, Ուկաս Ուկասյանյան մշակույթի տան վոկալ գործիքային անսամբլը, գործիքների առանձին անսամբլը, որը հետո հետագայում դարձավ երկիպարի անսամբլ։ Այս ամենը նաև ոչ միայն գեղեցկացրել է քաղաքը, այլ նաև երաժշտական զարգացման, ժողովրդական արվեստների ճանաչման, դուրս հայման մեր քաղաքը ճանաչելուց, ավելի մեր քաղաքը ճանաչելի դարձնելու նաև մեծ միտում է։ Բայց ինձ համար Ռոնս Լադոն, մեր սիրելի վարպետը, Վլադիմիր Կրոյանը նաև մեծ մանկավարժ է, չունենալով բարձր պրոֆեսիոնալ կրթություն, նա կարողացավ իր աշխատասիրության, ճանասիրության շնորհիվ կատարելագործել, հասնել նոր բարձունքի, և դրանով չբավարարվելով նաև տալ սամեր։ Ես մեր քաղաքում չգիտեմ որևէ մեկին այդ երաժշտական արվեստի այդ ճյուղը, որն այդքան աշակերտներ սամեր ունեցած լինի, ինչքան Վլադիմիր Կրոյանը։ Կորանանք նաև ասենք, որ նա երաժշտական ուսումնարանի, իսկ մինչ այդ նաև երաժշտական դպրոցի, գիտարկունենամը դպրոցի, երաժշտական այդ բաժինների հիմնադիրն է ուսումնարանք։ Եվ իր մանկավարժին յուրահատուկ իր ծախնդրության, համբերատարության շնորհիվ նա տվել է սաներ, որոնք ոչ միայն հայտնի են եղել մեր քաղաքում, այլ հանրապետությունից դուրս։ Բավական է հիշենք նրա երկու ամենափայլուն սաները, իր թոռնիկների, Վլադիմիր Կրտսեր Կրոյանին, մեր Բալովիկին, Վահան Սոֆյանը, որոնք առաջինը մի քանի միջազգային փառատոնների դափնեկիր է, մարդը Արգենտինայից, Բրազիլիայից սկսած կարողացել է դուդուկի հոգեբարար հնչյունները ուղղակի դարձնելու, դուդուկ գործիքը ճանաչելու դարձնելու, նաև այ հեռավոր ամերիկայում է այդ երկրների մատով, ով այսօր էլ կատարելագործում է նոր բարձունքի հասել, նրա կրտսեր մյուս թոռնիկը Վահանը, որը նաև հանրապետական միջազգային փառատոնների մասնակից ու դափնեկիր է, այսինքն լիարժեք կյանքով ապրած մարդ է Վլադիմիր Կրոյանը, որով կարող է հպարտանալ աշխարհի ցանկացած քաղաքը։ Սա միանշանակ եմ ասում, որովհետև քաղաքը ինձ համար միայն շենք շինությունները չեն, ինչպես ես ինքս նշեցի, այլ նաև առաջերքին մարդիկ, ովքեր ապրում են այդ քաղաքում, ովքեր կենդանի օրգանիզմ են դարձնում այդ քաղաքը, շունչ հաղորդելով այս քաղաքի օդին, շինություններին, շարժում են բերում այս կյանքի մեջ։ Վլադիմիր Կրոյանը այդ մարդն է, որը դեռ պատկառելի տարիքին, ինչքան ես գիտեմ, անկողնում համբար, նույնիսկ պարապում է, աշակերտներ է տալիս, հարկի պատիվիր են, և ուստում է մենք դժվար թե կարողանանք մի այնպիսի բան անենք, որ բարձրացնենք մեր հարկը։ Շնորհակալություն, մենք ենք մեր լոռին, սա Վանաձորն է, այստեղ մենք տանն ենք։ Բարեկամներ, ինչպես ասացի,
Վլադիմիր Կրոյանը իր ճիրանափողի գաղտնիքը փոխանցել է ոչ միայն իր աշակերտներին, այլև իր արյունակիցներին անմիջապես, սկզբում իր ավակ տղա թոռանը կրծեր Վլադիմիր Կրոյանին, այնուհետև ծորանը Վահան Սոֆյանին։ Հիմա ես կխնդրեմ, որ մեր փոքրիկ Վահանը մի բան նվագի իր պապիկի, այսպես ասած, աշակերտած հրաչքի մեջ։ Վահան ջան, ի՞նչ ես ուզում նվագես։ Մաչկա։ Սիրով կլսենք։ Ուրի Վահան ճիշտ, դանդաղ, մեղմը։ Վլադիմիր Կրոյան, այս մեծանունը իրավապ կապված է Ղարաքիլիսա գիրովական վանածորի երաժշտական կենսողո հետ։ Գիրովականցիները միմիայն բարի հուշեր ունեն Քիմ գործարանի մշակույթի պալատի երգի բարի անսամբլի ելույթներից, որի երաժշտական մասը երկար տարիներ ղեկավարել է մեր ծերունազարդ վարպետը։ Հարգելի Դերենիկ Աշոտիչ, Ապրես, ուրեմն ֆիլմ է նկարահանվում Վլադիմիր Կրոյանի մասին, որտեղ ձեր գեղեցիկ ու արվեստարատ խոսքը կուզենայինք ընդգրկել։ Դժվար միսիա է, բայց կաշխատեմ հակիրճ պատասխանել։
Ես 75 թվին եմ նշանակվել այստեղ տնօրեն։ Ժողգործիքների բաժնում տարբեր գործիքներ կային, բայց դուդուկ գոյություն չուներ։ Հարց առաջացավ դուդուկի դասարան բացելու։ Քաղաքում կային շնորհաշատ դուդուկահարներ, որոնց մի քանիսին դեսանուններ չեմ ուզում տալ։ Դիմեցի, առաջնահերթ խնդիրը նրանց վարձատրության հարցն էր։ Ինչքան պետք է վարձատրվեն։ Այդ հարցից հետո ես այլևս չէի ցանկանում նման մարդը գա դասավանդելու։ Ինձ հուշեցին Վլադիմիր Կրոյանի մասին, ես չէի ճանաչում իրեն։ Հենց փողոցում հանդիպեցի ընկեր Կրոյանին, դիմեցի նույն խնդրանքով, առանց հարցեր տալու անմիջապես համաձայնվեց։ Դա մարդու մեծությունից է գալի։ Համաձայնվեց և երաժշտական ուսումնարանում բացվեց դուդուկի դասարան։ Բացելու հանդերձ դասարանը վերաճեց մասնագիտական մի հզոր դուդուկահարների դասարան։ Շատ շնորհաշատ երիտասարդների նա կարողացավ ոտքի կանգնեցնել, որոնք ներկայումս ոչ միայն հանրապետությունում, այլ հանրապետությունից դուրս կարողանում են իրենց դրսևորել դրականորեն։ Դա մեծություն էր։ Ու ես Վլադիմիր Կրոյանի մասին կարող եմ ասել բարեխիղճ, մինչև վերջ անձնուրաց մանկավարժ էր, հետաքրքրվում էր իր ուսանողների կյանքով, ամեն ինչով։ Նա ինձ համար մեծություն է, որպես մանկավարժ, որպես դուդուկահար, հատկապես մասնագիտական առումով, չնայած իր պատկառելի տարիքին, նա այսօր էլ շարունակում է իր մանկավարժական գործունեությունը և մեր երիտասարդությանը ապավել է։ Փառք Աստվածին, որ ունենք այդպիսի լավ հայրենասեր, հայասեր մարդ, մեծատառով մարդ։ Ահավասիկ նրա շրջանավարտներից, սաներից խնդրեմ, նայում ես ընտիր տղաներ, ընտրագույն տղաներ, ափսոս, որ բոլորը չեն այստեղ ներկա, նա բազում սերունդ է դաստիարակել։ Հայրենասեր, մանկավարժ, մարդ, մասնագետ։ Նա այնպիսի դուդուկի մասնագիտական դասարան ստեղծեց, որ այսօր է այդ դասարանը կանգուն է և դեռ կշարունակի երիտասարդ մասնագետներ տալու։ Այ վարդլսի հիրավաճանքիս, դու տրթպից կեզ քաղեն, և կեզ անով ստիրած կուսիս, չկնախ կորց կեզ արդարեն, մի ես պետք է խոսեմ ինձ համար շատ թանկ և հարազատ մի արվեստագետի մասին։ Մեր քաղաքում և հանրապետությունում ճանաչված կարող եմ ասել նաև, որ իր ժողովրդականությունը վայելող մի անձնավորություն դա մեր շատ սիրելի դուդուկահար Վլադիմիր Կրոյանն է։ Ես մանկուց եմ ծանոթ Վլադիմիր Կրոյանին և իր ընտանիքին։ Այսօր նաև բախտ է վիճակված ինձ, որ աշխատեմ, իրահետել եմ աշխատել և աշխատում եմ այսօր իր դուստրի հետ, Էլմիրա Կրոյանի,
և թորան հետ կրկին Վլադիմիր Կրծև Վլադիմիր Կրոյանի հետ։ Գիտեք, շատ դժվար է խոսքեր գտնել նման արվեստագետի մասին խոսելուց, երբ որ գիտես, որ նա իր գործի նվիրյալն է։ Նվիրյալ մարդ, որը միջև հիմա իր պատկառելի տարիքին տալիս է աշակերտներ, դուդուկահարներ։ Եվ այսօր որովել երկի պարի անսամբլի դուդուկահարները լրիվ մեծամասնությունը կրկին Վլադիմիր Կրոյանի աշակերտներն են։ Կուզեի, որ մեր շատ արվեստագետներ նմանվեին այդ մարդու էներգիան էլ, այսօր իր այդ տարիքին այդ էներգիան ունենան և նվիրյալ լինեն իրենց մշակույթին, իրենց արվեստին, այդ դեպքում մեզ հայերից բռնել չէր լինի։ Շատ շնորհակալ եմ Վլադիմիր Կրոյանին և իր ընտանիքին, իր գործունեության համար, իրենց գործունեության համար։ Մենակ վարպետին մաղթենք առողջություն, առողջություն վարպետ ջան։ Երիտասարդ նոր դպրոցն ավարտած ժամանակ ինձ ընդունեց աշխատանքի և ես ստեղծեցի Զեփյուր վոկալ-գործիքային անսամբլը շրջանային կուլտուրայի տանը, ինչպես նշեցի։ Եվ աշխատել ենք միասին նաև Պիոներ պալատում Քալաշյան դիրեկտորի ղեկավարությամբ, որտեղ ղեկավարում էր շրջանային անսամբլը և ես նվագում էի ապահովությանը։ Ել չեմ ասում մեր, որ վաղելում մի մեր մտերության մասին շատ, որ մինչև այսօր մենք շատ գնահատում ենք ամեն հանդիպելուց անպայման ծիրագրվում և ես շատ ուրախ եմ, և որ ֆիլմ է նկարահանվում այդ բանջարեղ և մեծ վարպետի մասին։ Բարև ձեզ, օգտվելով այս առիթից, կցանկանեի խորին շնորհակալությունս հայտնել ընկեր Վլադիմիր Կրոյանին։ Ընկեր Կրոյանի, ոչ սովորել եմ շատ փոքր հասակից, շատ փոքր, որովհետև իմ տարիքից շատ սկսեցի սովորելը, և հիշում եմ, որ տնորենը մոտեցավ ինձ և ասաց, որ ես իրանում չունեմ շարունակելու, պետք է սպասեմ մի տարի, երկու տարի նոր, որովհետև փոքր հասակում նվագելուց հոգեին վնաս կտա։ Բայց ես այնքան էի հիացած ընկեր Կրոյանի նվագելուց, իր վարպետությունը ինչպես էր դուդուկ նվագում այդ դուդուկի ձայնից, որ ես չէի կարող պատկերացնել, որ պետք է սպասեմ մի տարի կամ երկու տարի։ Եվ սկսեցի վիճաբանել, ես ասեցի, ես պիտի գամ, ես ուզում եմ ընկեր Կրոյանի մոտ շարունակեմ սովորեմ։ Եվ ընկեր Կրոյանը տեսնելով այդ ցանկությունները, ինչպես են տենց ուզում դուդուկ նվագեն, միջնորդեց և տնորենը թույլ տվեց շարունակելու։ Ինկեր Կրոյանը ոչ թե միայն ուսուցիչ էր, ինքը նաև առազատ էր։ Վլադիմիր Կրոյանը իր բազմատարյան տքնանքի շնորհիվ արժանացել է Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության ոսկե մեդալի։ Սրոյան Կրոյանը Վլադիմիր Կրոյանի կրծես տղան է։ Ասերվա այդ մեծ նեղության համար
եւ հիշատակելու համար։ Ես շատ շնորհակալ եմ եւ պատտական եմ իմ ժողովրդին, նաեւ ձեզ բոլորիդ։ Եվ ես ուզում եմ ասել իմ շնորհակալական խոսքը այս հիշատակելու համար, որ հիշեցիք, եկաք ինձ մոտ եւ հիշեցիք մեր անցյալը։ Շատ շնորհակալ եմ։ Այսօր էլ քեզ, արվեստի մեծ երախտավորիդ, մաղթում ենք հարատև եռանդուն կորով, որ դարեդար ապրի մեր ազգային նվագարանի հարատևությունը։ Mm-hmm.